Հայր ձեզ հարգելի հայրենակիցներ, այսօր Իրավունք ՏՎ-ի տաղավարում հյուրընկալենք ողջ 44 օրյա դժողքը վերապրած մեր օրյա հերոս Արգիշտի Վարդանյանին։ Բարև ձեզ Արգիշտի, շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Արգիշտի, ինչպես քեզ ներկայացրեցի, դու 44 օրյա պատերազմի ընթացքում եղել ես ընդամենը 1 ամսվա ծառայող, երբ սկսվեց Չարաբաստիկ սեպտեմբերի 27-ը իր ողջ արհավիրքով։ Ռազմական գործողությունների ամենաթեժ կետերում ես հայտնվել, եղել ես Հադրութում, Քարինտակ, Սղնախ, այդ գործողություններին ես մասնակցել։ Քեզ միացել է նաև քո հայրիկը, հա, պատերազմի առաջին իսկ օրերից, այո, երկրապահ կամավորականներից, Վարդանյան Դանիելը, ճիշտ եմ։ Այո, բայց մեզ միացել է նա իր նախաձեռնությամբ, եկել, ոչ երկրապահ անդամների հետ, հետո իհարկե միացել են նրանք մեզ, ասենեմ, բայց հայրս եղել է բոլորից առանձին իմ հետ առաջի օրից 27-ից մինչև վեր։ Արգիշտի, արի սկսենք սեպտեմբերի 27-ից։ Ինչպես սկսվեց սեպտեմբերի 27-ը, ինչպես բացվեց լուսաբացը եւ ինչպես դուք եւ մի շարք այլ հերոս տղաներ հասկացանք, որ այլևս պատերազմական գործողությունների մեջ ենք։ Այդ սեպտեմբերի 27-ը իր առօրյա օրով ինձ համար սկսվեց շատ վաղ, քանի որ մեր դասակնով վաշտը պիտի գնար պալիգոններ գրակայինի եւ ամենին այդ ձևի է, և առավոտյան մենք շուտ գնացինք ճաշարան, ու մեր մոտ այդ, որ պատերազմը սկսվե և շոկային և այդ վիճակը թե ինչ է կատարվում, սկսվեց հենց ճաշարանի դիմացից, և որ մենք զորքով կանգնած էինք ու տեսանք, որ երկնքում ԱԹՍ-ներ կան, ինքնաթիռներ, ու դիմացի Հադրութի Պոլկի դիմացի Սարի գյուղերում արդեն ծուխ է դուրս գալիս։ Այդ ժամանակ մեր մոտ ոնց որ ֆիլմում լինի, այդ տպավորությունները, որ զենք վերցնելու այդ ամեն ինչի մեջ, ոչ մեկս չէր պատկերացնում, որ կարող ենք այդպիսի գործողությունների մեջ հայտնվենք։ Ես ինձ որպես կրտված սովորելու ամեն ինչով ու առանձնապես հետաքրքրված Ղարաբաղյան հարցով ու ամեն ինչով, մինչև բանակ ծառայությանս գնալը արդեն ծնողներիս տեղեկացրել էի, որ շուտով ես գնում եմ ոչ թե ծառայելու, կամավորության ձևով եմ գնացել ծառայելու, որովհետև խնդիրներ ունեի սպորտից առաջացած տարեկետում, գնացել էի, որպեսզի ասել էի, ես գնում եմ ոչ թե ծառայելու, այլ կռվելու։ Հորս ու հորս մի բան էի ասել, որը հորս, երբ որ լսել էր պատերազմի լուրը, մինչև այդ էլ զգուշացրել էի, գաղտնի ձևով, իհարկե ոչ այդ ձևով, նա մի անգամից հասավ այնտեղ, որովհետև ես ասել էի 14 տարեկանից հետաքրքրվելով իմ նախնիներին ից, ազատամարտիկներից ու ամեն ինչով, վրեժ էր իմ մեջ առաջացել, ես ասումսի եմ իմ պապերի վրեժով ու ամեն ինչով 14 տարեկանից հետաքրքրված եմ եղել թե ազգի դավաճանների դով, թե ազգի հերոսներով, ու ունեի ինձ համար իդեալներ, ու այդ իդեալներից իմ մեջ նստվածք էր տվել, որ ես չեմ կարող փախչել, ու ասել է, եթե կռիվ լինի, ես չեմ փախչի, կմահանամ, բայց մինչև վերջ կռվելու եմ, ու հայրս այդ խոսքերը իր մեջ ամբողջ մինչև ինձ գտնել է, ինձ գտնել է պատերազմը սկսվելուց 3 օր հետո, իր մեջ այդ, որ մի խենթություն չանեմ, մի բան չանեմ, ու մինչև հիմա էլ մեր հարազատները բոլորը գիտեն, որ եթե հայրս չկար, ես նետվելու էի կրակի մեջ, ինձ կրակի մեջ պահողը նա է եղել միշտ։ Արգիշտի, խոսենք Հադրութի անկման մասին։ Հադրութը մի քանի անգամ 44 օրյա պատերազմի ընթացքում մի քանի անգամ ասացին, որ Հադրութը ընկավ, հետո հերքվեց, հետո նորից ընկավ, հետո նորից, հա, ի վերջո երբ ընկավ Հադրութը եւ ինչ պայմաններում ընկավ, թե Հադրութը նվիրաբերվեց։ Հադրութը նվիրաբերվել չէր կարող մեր կողմից, որովհետև մենք անառիկ էինք պահում մեր պոստերը, նույնիսկ այն ժամանակ ենք մեր պոստերը պահել, երբ որ թիկունքում արդեն թուրքը մեզ շրջապակման մեջ էր գցել, ու մենք շատ անչափ մեր պարտականը, մեր զորքը, մեր այդ ժամանակվա հրամանատար Հայկոյին, ապարանցի Հայկոյին, որը
որը զորքից հանեց շրջափակումից, մենք բոլորս պարտական ենք նրան։ Միշտ այդ ժամանակ ես գտնվում էի որպես հատուկ ջոկատային Շուշիում, բայց մեր զորքի մեծ մասը դեռ այնտեղ էր։ Հադրութը իր ձևով Հադրութինը ոստերը կային, բայց գյուղերն ու քաղաքը չկար։ Պոլկը մեզ, երբ որ խոսում էին մեզ, մենք զանգահարում էինք տուն, մեզ ասում էին, որ Հադրութը գրաված է, դուք ուր եք, խուճապահար է ձևի, ասում ենք, եթե Հադրութը գրաված է, մենք ինչ ենք անում առաջնագծում։ Ու մենք այն ժամանակ հասկացանք դիրքերում, երբ որ գրաված էր, երբ որ արդեն մեզ վրա թիկունքից էին կրակում։ Դեպի Ֆիզուլի, Ջաբրայել կողմից։ Դա որ օրն էր։ Դա եղել է 14-ից 20-ը, զորքը դուրս է եկել 24-ին, բայց Հադրութը նահանջել եք։ Նահանջել է մեր ամբողջ զորքը Հադրութի ամսի 24-ին, բայց իսկ երբ է արդեն քաղաքը քաղաքն ու գյուղերինը ավելի էվակուացումը շատ ավելի շուտ է տեղ ունեցել։ Ինքնապաշտպանական մարտերին, որ ասեն այդպես տեսել են շատերինը, մենք էլ առաջնագծում ենք եղել, չեն կա ասենք թիկունքում ինչ է կատարվել բաներ, կռվից հետո երբ որ մենք հետ ենք եկել, ես ամենչով երբ որ նայում ենք, տեսնում ենք, թե այդ մեքենաները ոնց են գնում, տարհանումները շատ շուտ է եղել։ Թուրք ադրբեջանական գրավման իմիտացիան այն ձևով էր, ոնց որ եղել է Ղարաբաղյան, նրանց կռիվը շատ նման էր ոնց որ մենք էինք ժամանակին կռվում, այդ ժամանակվա կռվին, նրանք մտնում էին գյուղեր, պոլկն էլ շատ գյուղեր էլ այդ ձևով է գրավել, որ մտնում էին գյուղեր, 3 տուն գյուղի սկզբից այրում էին ու գյուղը դատարկվում էր։ Ու նույնիսկ երբ որ հետախուզությունը գալիս էր, երբ որ գյուղը փաստացի նշված էր, որ գրաված էր, երբ որ հետախուզությունը գալիս էր, որպեսի գյուղը մաքրեր, տեսնում էր, որ գյուղում թուրքեր չկան, բայց փաստացի նշված էր, որ գյուղը գրաված էր։ Ինքնապաշտպանություն չի եղել։ Իսկ գրավման համար մեծ դեր են ունեցել ՄՈԲ-երին էլ։ ՄՈԲ-երը առաջին օրվա մեջ ես մի արտահայտություն եմ արել, որը շատ հնչեղ է դառել զորքերի ու բոլորի մեջ։ ՄՈԲ-երը այնպես էին փախնում կամավորականներն ու ՄՈԲ-երը Ղարաբաղի թե բանի առաջնագծից, այնպես էին փախնում, որ կարծում էին, թե տանկերը թիկունք են անցել։ Փախնում էին այդ երբ խուճապ առաջացնելով կանոնավոր զորքի մոտ։ Այո, խուճապը կանոնավոր զորքի մոտ, խուճապը երբ որ տեսնում էր գալիս են ավելի տարիքով ու հասուն փորձառու մարդիկ, կյանք տեսած, ու սկզբում ասում են, որ տղեկ ջան, մենք ձեզ հետ ենք, դուխով եղեք ու ամեն ինչին, ու երբ որ լսում են տանկերի ձայնը, միայն տանկերի ձայնը, օդում թռչող դրոնը, նրանք գնում են, փախչում են ու ոչ մեկ-մեկ կամ ձևով, բացահայտ ձևով են փախչում, որ մսաղացը ու այս ամեն ինչին, բայց զինվորը մսաղացի մեջ էր գտնվում, զինվորը մսաղացում էր, զինվորի 18 տարեկանի կյանքը մսաղացի մեջ ոչինչ չարժեր, բայց նրանց արժեր։ Արգիշտի, ըստ քեզ հնարավոր էր Հադրութը պահել։ Ըստ ինձ հնարավոր էր ամբողջ ոչ մի կորուստ չտալ, նույնիսկ այս պատերազմից դուրս գալուս, անկախ նրանից, թե նրանք տեխնիկապես եւ քանակապես մեր հետ կռվում էին, թե 7 ես անձամբ ես 4 ազգի մենակ 4 ռասայի ներգացուցիչներն էլ տեսել եմ իրենց զորքի մեջ, ու հատուկ յաշմա, իրենց յաշմայի զորքերից ու ամեն ինչից, ու կարող եմ ասել, որ եթե մենք մեր ժողովուրդը մեր ուզենայինք պաշտպանելուն ու մենք կռվեինք հանուն հայրենիքի անզնուրած, անենք բոլորը, մեր հայրենիքում շատ գտնվող մարդիկ 18-ից բարձր մինչև 50 կան տարեկան, անեին ավելին, անեին ոչ թե ավելին անեին, այլ անեին այնինչ, որ նրանք կարող էին, կարող էին, որը չարեցին, մենք կպաշտպանենք, նույնիսկ կարող էինք նախահարցակել լինել։ Այսինքն ՄՈԲ-ը կամավորներն էին ընդհանրապես միայն պատճառը, որ նրանք փախնում էին, կանոնավոր զորքը տեղում էր, արագ համալրվում էր։ Կանոնավոր զորքը ես գտնվել եմ մի ամսվա զինծառայողների մեջ,
ու մի ամսվա ծառայողներին որպես դեռ զորք համարելն էլ, զորք համարելն է որպես իր պատրաստվածությամբ ու ամեն ինչով, ինձ թվում է չեմ համարում, ես կրակել, այդ նույնիսկ այդ հանդերձանքը սովորել եմ կրել, կրակել պատերազմի դաշտում, իսկ մեր զորքի մեջ որպես մի ամսվա ծառայողների մենք այնպիսին ենք դրսևորվել, որ կա, որ մենք նույնիսկ ականներով, հրաձիգներով տանկ ենք գրավել, տանկ ենք գրավել, ու այդ ամեն ինչը հրամանատարից էր կախված, մեր հերոս հրամանատարը կամբատ տավան մեզ այնպիսի ոգի էր տալիս, այնպիսի ոգեշնչումով էր մարտի մղում, որ մեզ թվում էր, եթե հանկարծ թուրքը մեզ շատ մոտենա ու հասնի մեզ ավելի մոտ, մեր հրամանատարը մեր գլխի վերևից նրանք սպանի, այդ ձևի վստահություն ու ոգեշնչում ունենք, իսկ նրա մահից հետո նույնիսկ խուճապը բոլորի մոտ առաջացավ, խուճապը միշտ կա, վախեցողը միշտ է վախենում, կռվողն էլի ամեն ինչով, մարդից չվախեցողը դա հիմար մարդն է։ Եղել է դեմ արդեմ մարդ։ Այո։ Ու հրաձգությունը այնպիսին ստացվա, որ դեմ արդեմ մարդը Շուշիում է տեղի ունեցել Սխնախի մարտերի ժամանակ, այդ մարտերում մեր դեմ ինքան շատ էին թշնամին, որ մենք չենք մտածում, որ մեկին ենք սպանում, որն անգնում ու բան, հարցակում էինք ու նույնիսկ ուզում էինք առաջ գնայինք, իսկ այդ մարտերի ժամանակ մեր ոգեշնչումը էլի հրամանատարն էր, որը այդ ժամանակ մեզ համար հերո շատերիս գեղազնիկն էր, Միքայելյանով գեղազնիկը տոնոյան, կներեք, գեղազնիկը տոնոյան էլի նույնպես ապարանցի, որը նրա նման ոգով կռվող ու սպա ես չեմ տեսել, նա կռվում էր անզնուրաց ու հավատարիմ իր սպայի կոչմանը։ Արգիշտի, դուք կռվում էիք, ձեր կողքին կային քաջ հրամանատարներ, քարին տակում կարողացել եք թշնամու մեծականակ զորքեր այսպես գետին տապալել, իսկ ինչ կատարվեց, ինչպես հակառակորդը հասավ բերդաքաղաք։ Բերդաքաղաք հասնելունը, երբ որ մենք Սխնախի այդ մարտերը, որոնք նշեցի, որ մենք շատ մոտ հեռավորության մեջ էինք հրաձգության ու ամենչով, երբ որ մենք ջախջախեցինք նրանց, այդ ժամանակ մենք սպասում էինք, մեր մոտ նույնիսկ պատրոններն ու ամեն ինչն էին, համարյա սպառվել էր, ես հավաքում էի գեղազնիկի բեկայի պատրոնները, հավաքում էի օղերի միջից, որոնք որ բացել էին թափվելը, հավաքում էի ու մի կերպ էինք հավաքում, ու երբ որ մենք ուզում էինք մեզ պատրոն, ես իմ ներկայությամբ տեղի ունեցել այդ ամեն ինչը, երբ որ քարին տակից մենք գտնվում էինք առջևում դեպի Սխնախ, մենք ուզում էինք պատրոն, ես չգիտեմ ով էր պատասխանեց այդպես, ով էր, նա ասաց, կուզեք ազգի դավաճան տվեք ինձ, ես այդտեղ չեմ բարձրանա, ու այդ ամեն ինչով մեզ համար, մենք այդ գիշեր մտածում էինք մեզ համար, որ դա մեր վերջին մարդն ա լինելու, ու մեր այդ 40-60 հոգանոց ջոկատից ոչ մեկ չլքեց իր դիրքը, ու մնաց այդտեղ սպասեց թուրքին, որ գա, որ մղենք մեր վերջին մարտը, բայց մեզ գիշերվա դիմալուսուն արդեն 3-4-ն էր, դեռ մութ էր, գեղազնիկը եկավ ու ասեց, որ մենք հետ ենք գնում, իշնում ենք դեպի քարինտակ, քանի որ այստեղ ուրիշ տեխնիկա պիտի աշխատի, ավելի բարձր տեխնիկա, որպեսզի մենք հարձակման իմիտացիա անենք, նրանք հետ նահանջեն, ճիշտ է, այդ պլանը ինձ ու հորս, հայրս որպես մարդիկին վերլուծելուց հետո, որ իշնել ձորը, որպեսզի հարձակվես բարձրանաս սարը ու նորից իշնես ձորը, մի քիչ տարօրինակ թված, բայց նույնը արդայտվեցին գեղազնիկի հետ, մեր հրամանատարին, ու նա ասաց, որ հրամանը պիտի կատարենք,
Ու երբ իջանք մենք ներքև, արդեն զորքը շատ քայլելով տանջված, այդքան մարտերից հետո սնունդն էլ վերջացել էր արդեն, հասանք գետի մոտ, գետի մոտ մեզ նորից հետ հրաման հասավ, մի քիչ հանգստանալուց հետո հետ հրաման հասավ, որ մենք պիտի հարցակվենք, ու երբ որ բարձրացանք, տեսանք, որ թշնամին արդեն մեր դիրքերը վերցրել է, ու ոչ մի տեխնիկա չի աշխատել, թշնամին արդեն գալիս է։ Այսինքն հետնահանջի արդյունքում թշնամին եկավ ու դիրքավորվեց նպաստավոր դիրքերում։ Այո, նպաստավոր դիրքերում ու նույնիսկ մտավ քարին տակ։ Ու քարին տակում, երբ որ մենք արդեն դիրքերը փոխված են, նրանք բարձունքում էին մենք ներքևում, մարդ մղելու հնարավորությունը նույնիսկ շատ քիչ էր։ Այդ ժամանակահատվածում նույնիսկ մեր երկու կամազները վերցրեցին, նրանք գրավեցին, որոնք առաջնահերթ բարձրանում էին, գրավեցին ու նրանք մտան քարին տակ։ Ու երբ որ մենք իջանք ներքև, այդ ամեն ինչին իջանք ներքև, այդ մանկապարտեզում քարին տակի, կային շատ գեղեցիկ հագնված, լավ հիանալի զինված կամավորականներ էին, մոբեր էին, որ ջոկատներ չգիտեմ, ու բոլորը հենց այդ տեղ էին։ Ու մենք որ ու այն ժամանակ, երբ որ մենք երեկոյան այդ գիշերը, մենք կատաղի մարտեր էին մաղում, բոլորը տեղ էին, ու նույնիսկ իմ հետ կռիվ եղավ իրանց հետ բանավեճ, որ ուր եք գնում բանին, ես ասեցի այդ սիրուն հագուստներն ու զենքերը մեզ տայք, գայք ինձ պադրոն լցնեիք, իմ բառերով ասեմ էձևի, գայք ինձ պադրոն լցնեիք, ես առաջ եկ գնայի։ Ու մի քանի ժամվա ընթացքում նրանք այնպես չկացան, որ ամբողջ այդ մարտերի ընթացքում չենք տեսել այդ խմբին, բայց մեր հետ մեր ձախթևում քարին տակի գյուղապետի եղբոր ու իր ջոկատներ կռվում, որոնք մենք լսում էինք ու ասում էինք, որ լավ արդյունքներ են տալիս ու հետ են մաղում, բայց երբ որ այդ կողմից հարձակվեցին, նրանք արդեն մտան քարին տակ։ Արգիշտի, կարելի է եզրակացնել այնքանով, ինչքանով որ դու ես տեսել, որ այդ հետնահանջի հրամանից հետո բացվեց բերդաքաղաքի դարպասները։ Մասամբ այո, բերդաքաղաքի դարպասները անհատական, ես որ ընդունեմ, որպես ասեմ, որ անհատական, ինչ որ մի անձ իր գործունեությամբ բացեց այդ դարպասները, չեմ ընդունում այդպիսին։ Բերդաքաղաքի դարպասները մինչև բերդաքաղաք հասնելն են բացվել են, որ ու մեր ժողովրդով է բացվել, ու այս ամբողջ կառավարում էլ մեղավորությունն ու ես մեղադրում եմ միայն մեր ժողովրդին, որ շատ մարդիկ կարող էին անել ու բայց չարեցին, շատ մարդիկ կարող էին կռվել, բայց չկռվեցին, ու թողնելով Շուշին մի ամսվա ծառայողների պաշտպանության ու ոստիկանական ուժերին չեմ համարում իմաստալից։ Մեր ներկայացված շատ Արայք Հարությունյանը իր ելույթում, Արցախի նախագահ, մեծ ձևով ներկայացնում է, որ շատ ջոկատներ, խմբեր, գումարտակներ, որոնք հրաժարվել են գալուց, ու մեզ թողել են ընտեղ ու դատապարտել են շրջապատման մեջ մահվան։ Ինչպես հաջողվեց քեզ ու հայրիկիդ այդ դաժանություններից կարողանալ այսպես մազապուրց լինել և այսօր այստեղ ես, այսօր մենք կարողանում ենք խոսել։ Ես ամբողջ պատերազմից փրկվելը համարում եմ միայն մարմնական հոգով։ Մենք իմանք զինակից ընկերները, ովքեր փրկվել են, հայրը, հոգով մենք մահացել ենք այդ տղաների հետ, ու ամեն մեկին իրենց հոգին նորից դրել ենք մեր սրտերի մեջ։ Մարդերը այնպիսին էր այդ դեպքում շրջափակման մեջ, որ ոչ մեկ չուներ կյանք, ոչ մեկ չուներ հնարավորություն, հույս, որ օգնության։ Զինվորները նույնիսկ կռվում էին այդ ժամանակահատվածում իրար հետ, որ գալու են մեզ օգնության։ Մի իրատեսական ավելի մտածող զինվոր ասում էր, եթե գայն ես, երկու օրում կգայն, ոչ մեկ չի մտածում մեր մասին, մենք ստեղ են մնալու ենք, ու շատ դեպքերում հենց էտեղ
շատ տղաներ այդ անզորությունից, որ հնարավորություն չկա, որովհետեւ գերի էլ չեն գնեն, շատերը իմ աշկերի առաջ նույնիսկ տեսնելով նրանք ինքնասպանվել են եղել։ Հույսը չկա, ես ու հայրս դուս ենք եկել, վիդեոներ կան, որոնք թողել են։ Զինվորներն էին ինքնասպանվում տեսնելով, որ օգնություն չկա։ Խմբերով, ընկերներով նույնիսկ։ Ընկերներով պատի տակ մենք գնացինք ընկերովի։ Իրանք իրանց գնդակահարում էին։ Այդ ամեն ինչով շատ ոչ ոք չէր կարող ինչ-որ մեկին փրկվել։ Նույնիսկ եթե ինձ լիներ մի բան, հայրս էլ նույնիսկ ինձ չէր կարող տեղից փրկել։ Եթե հորս էլ լիներ, ես չէի կարող։ Մենք երկուսը, եթե մեկից մի բան լիներ, երկուսը մնալու ենք այդտեղ։ Մենք դուս ենք եկել մի հրամատից, որը գտնվում էր ճանապարհի աշտերում, որոնք փորել են ոստիկանական ուժերը ու գնացել են։ Շնորհակալ ենք նրանց, որ փորել են, բայց գնալու համար ոչ։ Այդ փոսից մենք դուրս ենք եկել դիակների միջից։ Մեզ վրա դիակներ էին, իմ երկու ընկերների հետ։ Դիակներով դուրս ենք եկել ձորը, ձորից ուղություն ենք վերցրել դեպի Ստեփանակերտ ու մինչև հիմա չենք հավատում, որ ողջ ենք։ Նույնիսկ ես ու հայրս, որ ճանապարհ ենք գնում իրար հետ, ասես գնում ենք, հայրս ասում է, Արգիշտ, հիմա մենք ողջ ենք, հիմա ստեղ ենք իրար հետ, այսինքն քայլում ենք այն ճանապարհով կամ գնում ենք այն ճանապարհով, որը նախկինում մենք եղել ենք։ Արգիշտի, քո խոսքի մեջ ես տեսնում եմ, որ դու մեղքի զգացում ունես, մեղքի զգացում ունես այն տղաների առաջ, որոնք մնացին ռազմի դաշտում, ինչու՞։ Չէ՞ որ դու արել ես հնարավորն ու անհնարը։ Իմ մոտ ցավը բոլորի կողմից ներդրված ցավն է, որ կարող էր չլիներ այդ ամեն ինչը, ցավը նրանն է, որ կարող էր չլիներ այդ ամեն ինչը շատ գործողությունների տեղում, չլիներ մի ամսվա ծառայողը, որպեսզի չլիներ, կան հրամաններ, նույնիսկ հրամանների ու որոշումների կայացրած, որ կարող էին ուրիշ ձևով լինել, որոնք նույնիսկ ես շատ քիչ զինվորական ծառայություն ունենալով տեսնում եմ, որ չլինի մարդիկ ողջ կմնան։ Իսկ իմ ցավը եղել է, շատ մեծ ցավ ունեմ ես, ուզենայի ասելուն ու կիսվելուն, ամսի 5-ին, երբ որ կար նույնիսկ նանջ հրաման, ես չգնացի, չլսելով իմ հորը, իմ ընկերներին, 4 ընկերներս կանգնեցին ու ասեցին, որ եթե այդ ժամանակատվածում ես հորս էլ նույնիսկ չէի ենթարկվում, ասում էի, ես պիտի մնամ ստեղ, ես չեմ փախնի, եթե ես ստեից, նույնիսկ դա փախուս չէր, բայց իմ աշկերով ես փախուստ էի պատկերացնում, բայց դա փախուս չէր, դա փրկության միակ ելքն էր։ Այդ ժամանակահատվածում ես կատարեցի մի որոշում, որ մնալով ու կռվելով իմ 4 ընկերներին ասեցի, որ տարեք իմ հորը ու դուք էլ գնացեք, բայց իմ 4 ընկերները կանգնեցին ու ասեցին, եթե դու հոպանը մնում եք, հորս համոզել անա անիմաստ էր, որ ամբողջ կռվում ես չեմ կարողացել իրավորեմ, որ ես իրան տուն ուղարկեմ, դու 55, ես ասում եմ, դու 55 տարեկան ես, դու գնա, բայց նա ասում էր, նույնիսկ խոսելը նրա համար այդ նեղանալուն էր, որ ես ստարիքում եմ, ուրեմն չեմ կարող, ու հայրս այնպիսի մարտեր ցուցաբերեց, այնպիսի, որ նույնիսկ շատ դեպքերում ասում էր, որ ես ձեզ 18 տարեկանից ավելի լավ կարամ այդ ամեն ինչ անեմ, ես ձեզ ձեր ավիցիաններից է, ու ոչ մեկ չէր կարում հագաճարել, որովհետև ինքը շատ ֆիզիկապես պատրաստված էր։ Այդ ժամանակահատվածում ես ընդրեցի մնալու ուղին, այդտեղ մնալու, ու 4 ընկերներս, երբ որ ասեցին, դու հոպարը, ես հորս հոպարը են ասում, բոլորը, հոպարը մնում եք, մենք էլ ենք մնում քո հետ, մեռնելու, թեկուզ մեռնելու, մնում ենք քո հետ, ու հետ դարձանք ու փակվեց ճանապարհ, ընկանք շրջափակման մեջ, ու կորցրեցի մի թանկ ընկերոջ վարազդատին, վիրավորվեց իմ ամենամոտ ընկերը, Գուրգենը,
ու մյուս երկու ընկերներից հետ կարողացանք դուրս գալ, բայց երբ որ իմացա այդ լուրը, որ դու ասեն պատերազմի ամենածանր օրերից ու ամենադաժան զգացումը, որ իմ կյանքումը զգացել եմ, այդ պահն էր, որ իմացա, որ մեկը շատ ծանր վիրավորվել է, մեկը զոհվել է, ու ամենախոր ցավը, որ կա իմ սրտում, որ ես չեմ կարող համակերպել, դա մեկ էլ նույն ժամանակ մի ցավն է, ամենամեծ ցավն էլ այն էր, երբ որ տեսա մի քանի րոպեներ հորս մահացած, ուշագնաց վիճակում, մտածում էի, որ մահացած է, ու հենց այդ ամսի 5-ին այդ որոշումը կայացնելուց մի քանի րոպե հետո, ու այնպես ստացվեց, որ այդ ցնարատը մեզ այնքան մոտ ընկավ, որ մեր 4 ընկերների վրեն կարծես մի օրբիտալ դաշտ էր բացվել, մեզ իմ 4 ընկերներին ու ինձ ու հորս միայն ուշագնացություն տեղի ունեցավ, բայց մեր շուրջ բոլորը դիակներին։ Մենք երևի մոտ էինք, ասում են, որ վերլուծելով այդ ամեն ինչ, ասում են, որ ցնարատը երբ որ ընկնում է, իր ասկոլկաները ցրվում է, ավելի մոտ մարդիկ գտնվող, դե վերևա դեպի բարձանում։ Ու այդ ժամանակ, երբ որ տեսա հորս այդ վիճակում ուշագնաց ու երբ ուշկի էի բերում, 3 րոպե աշխարհը կանգ առավ ինձ մոտ, նույնիսկ այդ ժամանակահատվածում ոչինչ չէի կարող տեսնել, ամենացավալի բանն է կյանքում ու ոչ ոքի չեմ ուզենա տեսնի այդ ամեն ինչը։ Շնորհակալ եմ Արգիշտի, շնորհակալ եմ այսքան անկեղծ բացառույթի համար, ու մեկ անգամ եւս խոնարհվում եմ քո առաջ, այն տղաների առաջ, ովքեր ցավոք պատերազմի դաշտից չվերադարձան, բայց նրանք հավերժ մեր սրտերում են, մեր հետ են լինելու միշտ, հավերժ պարտական ենք լինելու նրանց։ Ուզում եմ, որ մեր եկող սերունդը, մեր մատաղ սերունդը չտեսնի այն, ինչին ականատես եղանք մենք, ու այն ցավը, որ ունենք, այդ ցավը մեզ ոչ թե թուլացնի, այլ առաջնայի, որովհետև մենք պարտական ենք եռաբլուրում և իրենց ծննդավայրերում հանգչող մեր տղաներին։ Փառք խոնարհում նրանց, շնորհակալ եմ նաև քեզ ու հայրիկին։